Երևանի կենդանաբանական այգին նախատեսում է կառուցել 6 հեկտար տարածությամբ մեծ ապաստարան, որն իր տեսքով կհիշեցնի բնական միջավայր՝ ծառեր, քարեր, որջեր, բնական լճակ, որտեղ արջերն ու գայլերը կարող են միասին ապրել, իսկ այցելուները հնարավորություն կունենան հետևելու նրանց կենսակերպին։ Սա կարող է հիանալի ապաստարան դառնալ ոչ միայն Երևանի կենդանաբանական այգում ապրող արջերի և գայլերի համար, այլ նաև Հայաստանում, մասնավոր այգիներում, ռեստորաններում, գազալցակայաններում, անմխիթար և անբարենպաստ պայմաններում պահվող մոտ 30 արջի և մեծ թվով գայլերի համար։ Արջերն ու գայլերը շահույթի համար չեն։ Աջակցեք Երևանի կենդանաբանական այգուն արջերի և գայլերի համար մեծ ապաստարան կառուցելու գործում։ Ձեր նվիրատվությամբ դուք ևս կարող եք հսկայական ավանդ ունենալ այգու բարեկարգման և կենդանիների բարեկեցության ապահովման գործում։